Գրգին Փարեւ սիրելիներս, մենք նախորդ հանդիպման տեսանք Թումանյանի նախավերջին ապրած տունը, Վերնադունը, Վանքը, իսկ այսօր պիտի ծանոթանանք, տեսնենք Թումանյանի վերջին ապրած տունը. Հովհաննես Թումանյան 10 տուն փոխած էր, հիմա ընթացքին պիտի ասենք. Փողոցը քայլելով ճամփան բոլորին կփարևեր անցորդներուն, իրենց որբիսությունը կհարցներ, եթե դարիկոտ մարդիկ տեսներ իրենց պատմությունները կլսեր, և նույնը կուքարտուն հեքիաթի ձևով, բանաստեղծության ձևով ինքը կգրեր և այսօր մեզի հասցուցած է։ Այստեղ հիմա կտեսնեք պատին վրան Թումանյանի վերջին ապրած դամ փողոցը։ Ահա Վասիկ Թումանյանը, ինչպես միշտ գոգիկ հակված իր ծերնափայտով, անցորդներուն ողջունեց և մտավ շենք բարձրանալու իր դունը։ Վերի սպիտակ պատերով այդ պատշգամբներով դունը Թումանյանի վերջին ապրած տունն է, 6 սենյակներ է բաղկացած, որը հիմա մենք պիտի բարձրանանք և տեսնենք։ Համեցեք։ Թիֆլիսի մեջ Թումանյան 10 տուն փոխած էր, բոլորն էլ վարձով ապրած էր։ Այս պատի վրա կտեսնեք տունները, որոնց մեջ ապրած է Թումանյան, իսկ հիմա պիտի բարձրանանք երկրորդ տակ, տեսնենք Թումանյանի վերջին ապրած տան 6 սենյակներ է բաղկացած գոգիկ տունը։ Հիմա համեցեք Թումանյանի վերջին ապրած տունը, 10-րդ տունը, այստեղ ապրած է Հովհաննես Թումանյան։ Համեցեք եկեք սկսենք Թումանյանի զավակներու սենյակեն։ Թումանյանի 10-րդ զավակի Թամարի դնորինած շրջանին որոշվեցավ երկրորդ հարկ կառուցել և Թումանյանի այս բոլոր տան 6 սենյակներու գահույքը պետությունը իր հովանավորությամբ տեղափոխեց Երևան, իսկ Թամարը երկրորդ տնորենուին իր հիշողությամբ վերագահավորեց Թումանյանի տունը։ Հիմա մենք կգտնվենք Թումանյանի զավակներու սենյակը, ասենք Թումանյան ուներ 10 զավակ, 6-ը աղջիկ, Աշխենը մեծ աղջիկը, որ այս շենքի առաջին տնորենուհին էր, 13 տարի տնորինեց այս շենքը։ Նվարդը հրագանակեց, որ հաջախ կպտտեր Թումանյանի հետ ճամփորդություններու ժամանակ։ Անուշը, Արփենիկը, Սեթան, իսկ 10-րդ զավակը Թամարը, այս շենքի երկրորդ տնորենուհին, 23 տարի տնորինեց այս շենքը։ Կհիշեք չէ, Թամարը մեծեխի փանդեն 2 տարեկաներ իր փեշի մեջ պահեց Թումանյան մի գաթիլ մեղրը։ Այստեղ Թումանյանի 4 զավակները, տղազավակները, մուշեղը համաշխարհային երկրորդ պատերազմին նահատակվեցավ, արդավաստը նախորդ անգամ արդեն տեսակ 1918-ին Վանի ճակատամարտին սպաննված էր, Արեքը և Համլիկը Ստալինյան ժամանակաշրջանի զոհերը կացին, քնթագահարվեցան, 4 տղաներն ալ և առավել մուշեղի տղան Վիգենը անհայտ կորած են, գերեզմաններ չունին։ Մենք հիմա Նվարդ աղջկա ննչարանն ենք, ննչասենյակը, այստեղ Հովհաննես Թումանյան շատ կսիրեր այս դիվանի վրա երկնալ, այստեղ շմինեն էր, կհանգստանար, իսկ Նվարդը այստեղ նստած գրասեղանի վրա կզրուցեին և կպլանեին հաջորդ օր ուր պիտի ճամփորդեն, ինչ պիտի ենեն իրենց հաջորդ օրվա ծրագիրը։ Նվարդ աղջիկը քրագանակեց էր, բայց շատ հոգադար էր իր հորը և միշտ Հովհաննես Թումանյանի հետ ճամփորդություններով ատեն գպտտեր, որ ժամը ժամին քոնե հետևի և իր թեղահատերը տա, որտև Թումանյան ինքնամորած, ինքը կդարվեր և նույնիսկ կմոռնար ճաշ ուտելու, թեղահատերը կլելու։
Թումանյանի տանը ով չի եղել կեվ խնդություն չի տեսել։ Թումանյանի աստյանը միշտ հավաքույտներ, միշտ մարդաշատ եղած է և միշտ սեղան բաց։ Այսպես, այստեղ գտեսնեք 12 աթոր, 10 զավակները, դիկնոջ աթորը և իր աթորը, որ դարբեր էր մյուս աթորներեն։ Թումանյանի աթորին ոչ մեկը իրավունք չուներ նստելու, բացի Ղազարոս Աղայանից։ Հովհաննես Թումանյան ամենայն հայոց թամադա էր, բայց իրենց դան թամադան Ղազարոս Աղայանն էր։ Թումանյանը անգլիական ասացվածքով կհետևեր, կյանքը կապրեր, կսեր, ես այդքան հարուստ չեմ, որ աժան ապրանք առնեմ, և ամեն ինչին քեղեցիկը, ֆրանսականը լավ որակի ապրանքը կգտներ։ Իսկ իր զավակներուն գրտելու համար բադերուն վրա խոսքեր, միտքեր գրած էր, որպեսի երեխաները գարթան և այդ խոսքերով ուղորտվին։ Օրինակ այստեղ առողջ մարմին և առողջ հոգի։ Այստեղ գտեսնենք Թումանյանի այդ ժամանակվա ժամանակաշրջանի սառնարանը, ֆրիզեր չգար, իհարկե սառնարան չգար, մեծ կաղապարներով սառույցներ գտնեին, որ ճաշը վրան տնեն և բաղ բահվի հաջորդ օրվա։ Այդտեղ ջուրը գոհոսեր հատակին, թարագի մեջ, տանդիկինը պետք էր օրվա մեջ մի քանի անգամ թարագը թափեր, որպեսի քորքը քեդինը չթրջվեր։ Հովհաննես Թումանյանի տունը, երբ որ հյուրեր գուկային, իր զավակներուն Թումանյան չէր ասեր, «Կացեք ձեր սենյակ, խաղցեք, ինքսեր եկեք, տեսեք, կարդացեք, սովորեք, իմ տունը ձեզ, դպրոց, համալսարան»։ Արդեք գիտեք ովքեր էին այս տան հյուրերը։ Այստեղ Թումանյանի ննչարանն է։ Պատին վրա գաղված միակ ընտանեկան նգարը 10 զավակներով։ Սինգրգարի մեքենան, դե 6 աղջիկ ունեցողը պիտի հագուստ կարեր։ Օլգան Մարիամ Մաչկալյանը իր աղջիկներու հագուստները ինքը իր ցերկով կգարեր և քեղեցիկ ճաշակով դուրս գալ էին միշտ։ Այս շկեղ հյուրասենյակի մեջ արդեն կպատկերացնեք, ովքեր եկած նստած են Լևոն Շանթ, Իսահակյան, Կոմիտաս Վարդապետ։ Սիամանտոն եղած է այս սենյակի մեջ նույնիսկ, և քեղեցիկ երեկոներ անցուցած են։ Այդ աստիճան, որ նստած իրենց տեղը մինչև արդու քնածեր, չեն ուզած երթալ տուն։ Քեղեցիկ Գևորգ Պաշինչաղյանի նկարները, քիրքերու արգայությունը, երաժշտությունը, ուրիշ մթնոլորտ կստեղծեր և հաճելի ժամանակ կանցնեին։ Անուշ աղջկա պիանոն է, այստեղ նվակած է Կոմիտաս Վարդապետ, Ռոմանոս Մելիքյան և քեղեցիկ երաժշտություններով կինով ցուցած են ներկաներում։ Այստեղ դուք կտեսնեք Թումանյանի տան գենցաղային իրերը, խոհանոցային, բղինցե, գավե, ամաններ։ Ես վստահ եմ, դուք կհիշեք, Հովհաննես Թումանյան Մոսկվային, երբ որ վերադարձավ, 5 սնդուկ քիրքերով վերադարձավ և միշտ կսեր, իմ գրադարանիս լավագույն քիրքերն են։ Այս սնդուկներն են այդ ժամանակվա վալիզները։ Իսկ այստեղ միշտ հյուրասիրություն կա ու նապին Թումանյանի նախասիրած պտուղը։ Թումանյան երբ կվերադառնար իր ճամփորդություններեն, շատ կսիրեր այս ճոճաթորին նստիլ և այս պատշգամբ հիանալ Թիֆլիսի դեսարանով։
ինչպես ասենք, իրենց տունը միշտ մարդաշատ էր, եւ այս դիվանին վրա այս մխադեներուն արևելի անցևով նստված կկսիրեր Թումանյան, եւ այստեղ կհավաքվեին հաճելի երեկոներ կանցնեին, ամառային երեկոները։ Դուք գիտեք հին օրհնությունը, գանաչ վիթխարի ընգուզեն ու դակ, իրենք հասակի շարքով ձալպատակ, միասին բազմած, մի շրջան գազմած, քեֆ էին անում եւ ուրախանում մեր հսկա պապերն ու մեր մեծերը, քյուղի տերերը։ Ապրեք երեխեք, բայց մեզպես չապրեք։ Այժմ մենք կգտնվենք Թումանյանի գրասենյակի մեջ, թանգարանի ամենախորհրդավոր սենյակը։ Այստեղ Թումանյան ստեղծագործած գրած է իր մեծ գործերը։ Հովհաննես Թումանյան այս շմինեի կողքը շատ կսիրեր նստել, գիտեք։ Այստեղ կգարտար, այստեղ կմտածեր, կքրեր։ Վստահ կհիշեք Հովհաննես Թումանյան, երբ քիրքերու բաքսիլը նկատեց, պատին վրա գրեց, խնդրում եմ չծխել այս թղթիկը։ Իսկ իր գյանքի ընթացքին արդավաստի մահը, թուք գիտեք, 18 թվականին, երբ նահատակության լուրը առավ Թումանյան, այսպես սև կադրով իր գլխավերևը կախեց և մնաց ամբողջ տարիներու ընթացքին մինչև այսօր։ Դուք կհիշեք Հովհաննես Թումանյան Թիֆլիս, երբ որ վերադարձավ շատ հիվանդացած Ստամբուլեն, և մինչև իր թղթապանությունները ըլլար Մոսկվա մեկնելու, հետո Գերմանիա վիրահատվելու, Թումանյան այս դիվանին վրա պարկած մնաց 1921-ի թեկտեմբերին, մինչև իր գործերը թուղթերու վերջանալը։ Այստեղ պարկած տուփիկ մտրած էր գլխավերևը, իր կյանքի վերջը քարյակներ միտքեր գրեց, բզդիկ թուղթիկ և մեջը գնեց էր այս տուփիկին։ Հովհաննես Թումանյան արդավաստի նահատակութեն են վերջ այսպես նկարը կախված, ամբողջ կյանքի ընթացքին կմտածեր, որ օր մը պիտի վերադառնա արդավաստը։ Իսկ Մոսկվայի մեջ իր կյանքի վերջին ամիսները, երբ որ սկաց արդեն իր մահվան մոտ ըլլալը, զավակներեն խնդրեց, օր մը եթե գտնեք արդավաստի թիակը, բերեք իմ մոտ թաղեցեք, քոնե այդտեղ միասին ըլլանք։ Թումանյանի տունը միշտ այսպես կոգիկ եղած է, ինք իր զավակներուն գտած տիարակերը սելով, որ ամեն աբրանք իր դեղը պետք է ունենա, և երբ որ աբրանք մտեղ են արիք, ետ վերադարձուցեք իր դեղը, և ինքն էր առաջին օրինակը, տեսեք այս թարակները։ Թումանյանը երբ որ փամը կսկսեր գրելու, նույն օրը չէր վերջացներ իհարկե, կսկսեր գբերեր գտներ այս թարակի մեջ։ Այստեղ ռուսերենով գրված է հեքիաթ, բանաստեղծություն, ամեն մեկ թարակը հատկացված էր մեկ գործին։ Օր մի եթե մուսան եկավ և պիտի վերջացներ, ամբողջացներ այդ գործը, կրգին թարագեն կհաներ, կնստեր կամբողջացներ, ետ կվերածարձներ թարագը։ Հովհաննես Թումանյան հաճախ կճամփորդեր, և միշտ ճամփորդություններ են վերածարձին իր հետ կբերեր այսպես կենդանի արձանիկը, ինքը շատ կսիրեր, սիրահարեր արձանիկներով։ Վերջին արձանիկը այս շունիկներ Վիքեն Թորնիկին բերած էր։ Մենք նախորդ հանդիպման խոսեցանք Թումանյանի Մոսկվայի հիվանդանոցի այդ ժամանակահատվածի մասին։ Հովհաննես Թումանյան, երբ որ մահացավ, սիրտը բերին իրենց հետ Թիֆլիս և պահեցին այս թեղատուփի մեջ երկար ժամանակ։ Իրենց ընտանիքան քաղնիկներ, մարդ լուրջ ուներ այդ կե։ Օրմա Ավետիք Իսահակյան իրենց եկած էր, իրենք մտերիմ էին Ավետիք Իսահակյան, Սարյան, Թումանյան, այս ընտանիքներով հարաբերություններ, կապեր ունեին իրար հետ։ Ավետիք Իսահակյան քիշերեց Թումանյանի տանը, արդու արդեն ցավը սավ տիկնոջը, Օլգա, գիտես, մինչև արդու Հովոյի հետ կխոսեի։ Գինը խնդաց, սավ այդպես պիտի ելար, սիրտը գլխուտ վրան էր։ Ավետիք Իսահակյան անակնկալի եկավ, վերադարձին Երևան, պետության լուր տվավ, պետությունը անմիջապես սիրտը, որը բահված էր ֆորմալինի մեջ, շիշով անմիջապես փոխադրեց Երևանի պետական բժշկական համալսարան։
Այդտեղ երկար տարիներ ցուցադրվեցավ ուսանողներուն, մինչև Թումանյանի ծննդյան 125 ամյակը, ընտանիք և պետություն որոշեցին սիրտը այլևս հանգստացնել հողին հանձնելով։ Նախորդ հանդիպման դուք տեսաք այդ մադուրը Տսեղ գյուղի իր տան դիմաց, որտեղ հանգճած է Թումանյանի սիրտը։ Հազարին 121-ի դեկտեմբերին, երբ որ արդեն թղթապանությունները եղավ, Հովհաննես Թումանյան պիտի մեկներ Մոսկվա, Մոսկվային Գերմանիա Բերլին վիրահատվելու։ Եվ շատ մեծ հույս ուներ, որ ինքը վիրահատությունը հաջող պիտի անցնի, պիտի վերադառնա և շարունակի կիսատ թողած գործերը։ Հովհաննես Թումանյանի աղջիկը իր հուշերում մեջ գրած է. Թումանյան դուրս գալուց, ինչպես որ իր սենյակը նույն ձևով այսպես կահավորված է, այսպես եղած է Թումանյանի տունը վերջին անգամ։ Ձեզ ջան։